մանուկ հասակում շատերը երազում են բժիշկ, ուսուցչուհի կամ երգչուհի դառնալ, ոմանք էլ ոստիկան։ Սակայն Էլեոնորա Կոկոյանը ձեռնաշխտա կամ զենք բոլորովին չի երազել։ Նա ոստիկանության համակարգում հայտնվել է ոստիկանի համազգեստի հանդեպ ունեցած սիրո շնորհիվ։ Մեր օրերում թերևս այնքան էլ ակտուալ չէ խոսել կանացի կամ ոչ կանացի մասնագիտության մասին, քանզի եթե կինը ունի որոշակի գիտելիքներ եւ հմտություններ այս կամ այն աշխատանքը կատարելու համար, ես որևիցե խնդիր չեմ տեսնում։ Հրեշտակների գումարտակի ստեղծումը համարվում է ոստիկանության ձեռքբերումներից մեկը, որի առաքելությունը ոստիկանության հանդեպ հասարակության բացասական վերաբերմունքը փոխելն է։ Գումարտակի ոստիկան կանայք ծառայություն են իրականացնում հատուկ ոստիկանական համազգեստով և գեղեցկացնում մայրաքաղաքը։ Ինձ թվում է մեծ կարծրատիպեր է փոխել ոստիկան կինը ոստիկանական համակարգում, և նույնիսկ քաղաքացիների մոտ է դա նկատվում։ Ինչ հարցերով որ չէին մոտենա տղամարդ ոստիկանին, հիմա նրանք մեզ հանգիստ մոտենում են և մենք իրենց խնդրին տալիս ենք լուծում։ Հենց այնպես ոստիկան չեն դառնում։ Նրանք վերապատրաստվում են, սովորում օտար լեզուներ, հոգեբանություն, տիրապետում են մարտարվեստի հնարքների, բանակցելու և առաջին բուժօգնության հմտությունների ծանոթանում քրեական և վարչական իրավունքներին։ Այդուհանդերձ, ոստիկան կինը կարողանում է համատեղել անձնականն ու գործնականը։ Արդյոք խոչընդոտ չկա այն կանանց կյանքում, ովքեր ընտրել են բարդ մասնագիտություն, օրինակ հենց ձեր կյանքում, որպես ոստիկան։ Ինձ չի թվում, որ խոչընդոտներ կան, քանզի կինը ինքն է որոշում իր մասնագիտությունը։ Մասնագիտություն ունենալ անշուշտ կարևոր է, սակայն ինչ է իրականում հարկավոր կնոջը երջանիկ լինելու համար։ Ինձ թվում է երջանկությունը հստակ մանաձև չունի, այդուհանդերձ կանացի երջանկությունը ասոցացվում է սիրո հետ, սեր առ գեղեցիկը, սերը ընտրյալի, զավակի, ընտանիքի նկատմամբ։ Այնպես որ էական չէ, թե ինչ մասնագիտություն ես ընտրել, կարևորը կարողանաս այն պատշաճ կատարել և երջանիկ լինել։